Բարև ձեզ։ Առաջինի եթերում հայրենակից հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ցանկացած ընտանիքում երեխայի ծնունդն է գերագույն երջանկությունը։ Արցախում ապրող 10-նյակ զույգեր հանուն այդ երջանկության բժիշկների օգնությամբ տարիներով պայքարել են։ Արցախից հեռանալիս ոմանք արդեն երջանիկ էին իրենց պայքարի արդյունքով, ոմանք էլ դեռ ճանապարհի կեսին էին։ Արհեստական բեղնավորման ծրագիրն իրականացվում էր պետական ծրագրով։ Ինչ արդյունքներ են գրանցվել եւ ինչն է կիսատ մնացել։ Հետաքրքրվել է Ասպրամ Ավանեսյանը։ Առաքելյանների ընտանիքի երկար սպասված բալիկն է՝ Եվան։ Բռնի տեղահանումից հետո է ծնվել, շուտով 5 ամսական կդառնա։ Առողջական խնդիրների պատճառով առաքելյանները շուրջ 8 տարի երեխա ունենալ չէին կարողանում։ Դեղորայքային բուժումը չէր օգնում։ 2020 թվականին 44-օրյա պատերազմից առաջ նրանք որոշեցին դիմել արտամարմնային բեղմնավորման միջոցին։ Ես շատ դժվարությունների մեջ եմ անցել, իմ անցած ճանապարհը շատ դժվար է եղել։ Ես չգիտեմ, էլի հույսս կտրել էի, ամուսիս ասաց միշտ ինձ հույս էր տալիս, ամուսիս ասաց մատենց բան չկա, դու ինքդ բերելու ես, գնալու ես այնքան, միջև որ ստացվի։ Արցախում մեկնարկած արտամարմնային բեղմնավորման ծրագրի մասին Սվետլանան առաջիներից մեկը տեղեկացավ։ Բուժման գործընթացը 2020 թվականին սկսեցին, բայց պատերազմը խանգարեց։ Բուժումը վերսկսեցին պատերազմից մի քանի ամիս անց, եւ 2 տարի Սվետլանան անցկացրեց հիվանդանոցում եւ Երևան Ստեփանակերտ ճանապարհին, որ փոքրիկի է սպասում, իմացավ Արցախի շրջափակման ժամանակ։ 2023 թվականի սեպտեմբերի կեսին, պատերազմից օրեր առաջ, Սվետլանային հիվանդանոցային ռեժիմ նշանակեցին։ Որ գնացին դա արդեն 9 ամիս բլոկադան եղավ, այդ նեսնուն դվան տենց, ճիշտ է մի քիչ թանգ էր, բայց դե ինչ անեմ, վերցնում էինք, այդ թանգի չէի նայում, ասում էին ինձ, որ լավ լինի։ Ամսի 17-ին ես պարկեցի հիվանդանոցում, 19-ին սկսեց պատերազմը, ամսի 21-ին բժիշկը եկավ, գլխավոր բժիշկը հիվանդանոցի, ասեց, ով կարումա, թող գնա իրանց տուն, մենք չենք կարում, արդեն ապահով ենք սնունդով։ Սվետլանայի ընտանիքը բոլորի հետ միասին բռնի տեղահանվեց և անծնվեց տեղահանումից հետո, նոյեմբերի 10-ին։ Ինչպես Սվետլանան, այնպես էլ մյուս արցախցի զույգերը, որոնք Արցախում արհեստական բեղմնավորման ծրագրի շահառու էին, բուժման ընթացքը շարունակեցին Հայաստանում։ Ունեինք 400-ից ավել շահառու, որից 120-ը կարողացել է օգտվել այդ ծրագրից։ Հետագայում գիտեք, 10 ամիս պաշարում էր, որի ժամանակ կամ կնոջն էին կարողանում ուղարկել, ամուսնուն չէին կարողանում ուղարկել, կամ ընդհանրապես ոչ մեկին չէին կարողանում ուղարկել։ Եվ ում ուղեգիրը, որ ստացված էր, նմանապես կենտրոնները օգնել են այդ զույգերին։ Հետագայում եկանք Արցախից այստեղ և սուր կանգնեց այդ հարցը, որ մնացած շահառուները չօգտվեցին։ Արցախցի այն զույգերը, որոնք չեն հասցրել օգտվել ծրագրից, ներառվելու են Հայաստանի Հանրապետությունում գործող արտամարմնային բեղմնավորման ծրագրի մեջ, սակայն հիմա ոչ բոլոր զույգերն են ցանկանում շարունակել գործընթացը։ Այն ինչ որ կատարվել է մեր հետ, դա իր հետ կթողել է, շատ հիվանդներ ունենք, որոնց ամուսինները արդեն ողջ չեն կամ անհայտ կորած են, և կան նաև դեպքեր, որ ամուսնուս էր մի սառեցված, ամուսինը չկա և այդ կինը արդեն հղի է, այս հաշվի պետք է առնվի նաև իրանց հոգեվիճակներն էր, որտեղ բոլորը չեն դիմում այս բարեդրությամբ, որտեղ պատրաստ չեն, կակին որ պատրաստ է, կակին որ պատրաստ չի, և կան իհարկե նորերը, որոնք որ ընկրկվում են անընդհատ, քանի որ այդ խնդիրը շատ սուր և համատարած տարածում է։ Այն շահառունները, որոնք չեն մտափոխվել, ծրագրից օգտվում են նույն պայմաններով, ինչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Ինչպես մեր Հայաստանի Հանրապետության վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներով տրամադրված անպտուղ զույգերի աջակցությունն է, արցախցիներին ևս տրամադրվում է, դա կատարվում է շատ հանգիստ, շատ արագ կերպով, զույգերը դիմում են կենտրոն, բժիշկները նշելով եզրակացությունը, թե որ մեթոդով է անհրաժեշտ սկսել բուժումը, ներկայացնում ենք արտամարմնային բեղմնավորման հետ կապված առողջապահության նախարարություն, սպասելով նախարարի հրամանին, և այնուհետև ներարգանդային սերմնավորման կամ բուժման փուլերը կատարվում է արդեն կենտրոնում։ Ծրագրից կարող են օգտվել այն զույգերը, որոնք ամուսնությունից հետո 2 տարի չեն կարողացել փոքրիկ ունենալ։ Պետական աջակցության այս ծրագիրը դիմողների համար բաց է և գործում է անժամկետ։
Ինչ ճակատագիր է սպասվում այս ծրագրի արցախցի շահառուներին բռնատեղահանումից հետո։ Այս թեմայի շուրջ խոսելու ենք մեր այսօրվա հյուրի հետ։ Հայրենակցի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության մոր և մանկան առողջության պահպանման վարչության պետ Նունե Փաշայանին։ Տիկին Փաշայան, բարև ձեզ և բարի գալուստ մեր տաղավար։ Բարև ձեզ։ Խոսելու ենք արտամարմնային բեղմնավորման ծրագրի մասին։ Թեման Արցախում բավականին սուր էր դրված։ Կարծում եմ Հայաստանի Հանրապետությունում ևս այս թեման օրակարգում է։ Այո, իհարկե, մեր գերակայություններից է ծրագիրը օժանդակ տեխնոլոգիաներով արտամարմնային բեղմնավորման ծրագիրը, որը որ բավականին ընդլայնում ստացավ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Նմանատիպ ծրագիր գոյություն ուներ նաև Արցախում և Արցախի առողջապահության նախարարի ուղեգրով շահառուները դիմում էին Հայաստանի առողջապահական հիմնարկներ, ռեպրոդուկտոլոգիայով զբաղվող հիմնարկներ։ Ցավոք սրտի այս պրոցեսը ընդհատվեց հայտնի իրադարձությունների պատճառով, բայց չընդհատվեց շահառուների համար։ Գիտեք, որ սա փուլային պրոցես է և բավականին երկարատև բուժում պահանջող, այսինքն այն շահառուները, որոնք որ արդեն իսկ սկսել էին բուժումը Արցախի առողջապահության նախարարության ուղեգրով, նրանք շարունակում են իրենց բուժումը և այս պրոցեսը անընդհատությունը ապահովելու համար մենք ցուցում տվեցինք ռեպրոդուկտոլոգիական բուժօգնությունով զբաղվող մեր բոլոր բուժհաստատություններին, որպիսի Արցախից տեղահանված մեր հայրենակիցների վերաբերյալ տեղեկատվություն ուղարկեն, նշելով, որ փուլում է ընդհատվել նրանց բուժումը, որպիսի առողջապահության նախարարությունը Հայաստանի արդեն կարողանա շարունակի և ֆինանսավորի իրենց բուժումը։ Տիկին Փաշայան, քիչ անց դրան ավելի մանրամասն կանդրադառնանք, այժմ մեզ ավելի հետաքրքիր է լուծման ինչ տարբերակներ են ընտրվել Հայաստանի Հանրապետությունում, որովհետև շատ անգամ այս գործընթացը կապված է բավականին մեծ գումարների հետ և շահառուներից շատերը ի վիճակի չէին վճարել այդ գումարները։ Իհարկե, բավականին թանկարժեք բուժման մեթոդ է, սակայն արցախցի մեր հայրենակիցների համար, որոնք արդեն իսկ սկսել էին բուժումը, որևից է խնդիր չառաջացրեցինք, այսինքն ինչպես արդեն ասեցի, բուժհաստատությունից ստացանք տեղեկատվություն, որ փուլում է բուժումը ընդհատվել և բնականաբար առողջապահության նախարարի հրամանով, անհատական հրամանով այս բուժումը շարունակվեց և ֆինանսավորվեց պետության կողմից երաշխավորված բուժօգնության շրջանակներում, այսինքն անվճար։ Այլ հարց է, որ մեր Արցախի հայրենակիցներից շատերը կարիք ունեին այս բուժման և չէին դիմել նախկինում Արցախի համապատասխան մարմիններին, բնականաբար իրենք դիմում են արդեն մեզ։ Մեզ դիմելուց հետո բուժումը սկսվում է, էլի կրկնեմ, առողջապահության նախարարի անհատական հրամանով, սկսվում է և այն պայմաններով, ինչ որ գործում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, այն չափանիշներով և նույն սահմանափակումներով, ինչ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, իդեպ ասեմ, որ շատ թվով մեծ կանայք քաղաքացիներ արդեն իրավունք են ստացել 2023 թվականի սկզբից, իրավունք են ստացել օգտվել այդ թանկարժեք բուժումից։ Տիկին Փաշայան, ստացվում է, որ այն արցախցիները, ովքեր արդեն դիմել էին ծրագրին մասնակցելու համար, այստեղ բուժումը շարունակելու համար հավելյալ ծախսերի անհրաժեշտություն կարիք չունեն։ Չէ, բնականաբար հավելյալ ծախսերի անհրաժեշտություն չկա, ինչպես նաև առողջապահության նախարարություն դիմելու անհրաժեշտություն արդեն չկա, քանի որ այն շահառուները, որոնց բուժումը շարունակական է, իրենց համար դիմում է արդեն բուժհաստատությունը։ Դիմելու կարիք կա նրանց համար, ովքեր որ նոր են ուզում սկսել բուժումը, այս դեպքում դիմում են առողջապահության նախարարություն, մենք տալիս ենք հրաման պատճառագիտության ախտորոշման վերաբերյալ և միայն դրանից հետո որոշվում է կարիքը շահառուի, այսինքն պետք է գնա արտամարմնային բեղմնավորման, թե ներարգանդային սերմնավորման, կարիքը որոշելուց հետո և ստերվում է նախարարի հրաման, անհատական հրաման, այս դեպքում ևս իրենք որևիցե կարիք չունեն վճարելու։
Իսկ փաստաթղթերի հետ կապված խնդիրներ կարող են առաջանալ, որովհետև շատ արցախցիներ բռնի տեղահանվելիս իրենց հետ չեն հասցրել վերցնել որոշ փաստաթղթեր, այդ թվում եւ առողջապահության հետ կապված։ Եթե խոսքը բժշկական փաստաթղթերի մասին է, ապա իրենց բուժումը միևնույն է կազմակերպվում էր Հայաստանի ռեպրոդուկտոլոգիական կենտրոններում, եւ եթե կարիք է լինում լրացուցիչ ինֆորմացիա ստանալ կամ փաստաթղթի կարիք է լինում, մենք հարցում ենք կատարում եւ այս հարցում որևիցե խնդիր չի առաջացել մինչ այժմ։ Իսկ նոր դիմողների հետ կապված ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ եւ արդյոք Հայաստանի քաղաքացիություն ունենալը պարտադիր է։ Իհարկե ոչ, պարտադիր չի Հայաստանի քաղաքացիություն ունենալը։ Այս դեպքում իրենք պարզապես կարող են դիմել կենտրոն, ռեպրոդուկտոլոգիական եւ այնուհետ առողջապահության նախարարություն։ Մենք պահանջում ենք անձնագիր եւ ցուցում, առողջապահական ցուցում բուժումը սկսելու վերաբերյալ, իսկ այդ ցուցումը կարող է տրվել Հայաստանի բուժհիմնարկներից։ Խոսենք նաև ծննդոգնության ծրագրի մասին ավելի լայն առումով։ Հայաստանի Հանրապետությունում հաստատված արցախցիները արդեն գտնվում են Հայաստանի առողջապահության համակարգի տիրույթում։ Ինչ փուլում է ինտեգրման գործընթացը։ Կարծում եմ արդեն ինտեգրման գործընթացը մոտենում է ավարտին, շատ դժվար էր, երբ որ առաջին օրերին մարդիկ չունեին մշտական բնակության վայր, չգիտեին ուր դիմեին եւ ինչ անեին, եւ այս դեպքում առողջապահության նախարարությունը մենք աշխատակիցներս ինքներս մեզ հասանելի համարներով, հեռախոսահամարով, Viber-ով, WhatsApp-ով գտնում էինք, այս հղիներին պարզում էինք հղիության որ ժամկետում են, եթե ժամկետը մոտիկ էր, ապա անմիջական կոնտակտներ էինք ստեղծում, ուր դիմեն, ում ասեն եւ այլն եւ այլն, այսինքն որպեսզի իրանց համար որևիցե խնդիր, որևիցե խոչընդոտ չլինի, եւ նաեւ հորդորում էինք նրանց, ում ժամկետը մոտիկ չէր, որ դիմեին ԱՊ հաստատություն ենտեղ, որտեղ որ իրենց մոտիկ է, իրենց բնակավարին մոտ։ Բոլորը արդեն հաշվարվել են, իսկ հաշվառումից հետո արդեն ամբողջ գործընթացը կազմակերպվում է այնպես, ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, այսինքն անվճար։ Շատ դեպքերում որևէ ծրագրումներ արվելու համար փաստաթղթային երկար գործընթաց է պահանջվում։ Ինչ փաստաթղթեր են պահանջվում այս դեպքում։ Փաստաթղթերը մեզ համար անհրաժեշտ փաստաթղթերը դա ընդամենը անձը հաստատող փաստաթուղթն է եւ բժշկի ցուցումը, որը մեզ համար շատ կարեւոր է։ Եթե բժշկի կողմից ցուցված է այս կամ այն բուժման եղանակը, ապա այն ապահովվում է։ Շրջափակման հետևանքների մասին այսօր շատ է խոսվում, որովհետև այն մեծ վնասներ է հասցրել բոլորին, այդ թվում եւ ապագա մայրերին։ Ինչ կասեք այս ուղղությամբ, ինչ որ հետազոտություններ, ուսումնասիրություններ իրականացվել են։ Ուսումնասիրություններ որպես այդպիսին ամեն դեպքում ես չեմ կարող դրանց մասին ասել, բայց տեղահանումից անմիջապես հետո առողջապահության նախարարության կողմից նաև գործընկեր միջազգային կազմակերպության հետ համատեղ կազմակերպվեցին շրջիկ խմբեր։ Շրջիկ խմբերը այցելում էին ընտանիքները, այսինքն հայտնաբերում էին հղի, երեխա, ծեր, որոնք որ բուժօգնության կարիք ունեին, այդ քրոնիկ հիվանդ, տեղում ամրագրում էին, կցագրում էին նրանց մոտակա պոլիկլինիկային կամ ամբուլատորային, տեղում վերհանում էին նրանց առողջապահական խնդիրները, իսկ նաև հոգեբանական աջակցություններ ցույց տրվում տեղում։ Հիմա արդեն բոլորը կցագրված են, որովհետև հիմա արդեն որևիցե խնդիր, որևիցե բողոք ամեն դեպքում մենք չենք ստանում, որ մարդը չգիտի ուր գնա եւ չգիտի ուր դիմի, եթե կցագրված է ԱՊ բուժհիմնարկին, առողջության առաջնային պահպանման բուժհիմնարկին, ապա հետագա ուղղորդումները կատարվում են իրենց կողմից։ Դեպքեր ունեցանք, երբ երեխաներ ծնվեցին հենց բռնատեղահանման ճանապարհին։ Այս դեպքերին ինչպես արձագանքեց Հայաստանի առողջապահության համակարգը։ Մեր առաջին կետը, որ ընդունում էր, դա Գորիսի բժշկական կենտրոնն էր, որը որ պատվով կատարեց իր առաքելությունը։ Այո, երեխա ունեինք, որը որ ճանապարհին էր ծնվել, եւ երեխաներ ունեինք, որոնք ծնվեցին անմիջապես Գորիսի բժշկական կենտրոնում, եւ կային նաեւ նորացիններ, որոնք կարիք ունեին ռեանիմացիոն բուժօգնության, նրանք անմիջապես տեղափոխվեցին Երևան մեր արտագնա ռեանիմացիոն նորացնային ծառայության միջոցով, այսինքն բոլոր կարիքները փորձել ենք հոգալ։ Եվ առաջի օրերին եւ մեր հղիներին ուղղորդում էինք այս կամ այն բուժհաստատություն, այնտեղ կազմակերպվում էր նաեւ նրանց սննդի հարցը, այսինքն նաեւ կենցաղային բոլոր հարցերն էին հոգում հենց բուժհաստատության կողմից։
Նաև խնդիրներ էին ծագում շրջափակման ամիսներին։ Այս խնդիրներին տեղյակ էին Հայաստանի առողջապահության նախարարությունում եւ արդյոք այստեղից նաև լուծման ինչ որ մեթոդներ ձևեր էին առաջարկվում։ Նախ online կոնսուլտացիաները մշտական էին, մշտական մեր մայրերի հետ, արցախցի մայրերի հետ, որոնք որ գտնվում էին շրջափակման մեջ, իրականացվում էին դասընթացներ կրծքով սնուցման վերաբերյալ, այսինքն ոնց խնամել, ինչպես կերակրել երեխային, որպեսզի կարիք չլինի արհեստական սնուցման, այսինքն բոլոր հնարավոր մեթոդներով եւ միջոցներով կապը պահպանվում էր իհարկե։ Մեր զրույցը փորձենք եզրափակել դրական նոտայով Հայաստանի Հանրապետությունում բռնատեղահանումից հետո քանի արցախցի իմանուկ է լույս աշխարհ եկել։ Ես հիմա կարող եմ ասել, որ մինչև մարտի 18-ը լույս աշխարհ է եկել 420 արցախցի իմանուկ։ Բավականին գոհացնող ցուցանիշ է։ Այո, բավականին գոհացնող ցուցանիշ է։ Տիկին Փաշայան, որպես առողջապահության նախարարության ներկայացուցիչ, այսօր ապագա մայրերին, նորաթուխ մայրիկներին ինչ խորհուրդ ունեք։ Դիմեն իրենց մոտ գտնվող փոշաստատություն, որտեղ որ իրենց բոլոր հարցերը կլուծվեն եւ կուղորդվեն համապատասխան բուժման։ Մեր արցախցի քույրերը, եղբայրները, որևիցե հարց, բուժօգնություն ստանալու հարցում չեն ունեցել եւ չպետք է ունենան։ Այսքանը երևի։ Շնորհակալություն Տիկին Փաշայան հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Մեր հաջորդ տեսանյութը հաջողության հերթական պատմությունն է ներկայացնելու։ Պատմելու է մարդու չկոտրվող, պայքարող տեսակի մասին, որը հակառակ կյանքի դժվարություններին շարունակում է հավատալ եւ աշխատել իր համոզմունքներին հավատարի մնալով։ Պատմելու է Արմինե Պետրոսյանը։ Երևանի մի փոքրիկ անկյունում Արցախի շունչն է, բարբարը ու մարդիկ։ Չնայած բազում դժվարություններին չեն կոտրվում ու չեն կորցնում ապրելու, ստեղծելու ցանկությունը։ Ստեփանակերտից Երևան Կարինան իր սիրուն կարն է բերել։ Սիրած զբաղմունքը աշխատանք էր դարձրել դեռ միջև Արցախի շրջափակումը։ Պատվերներն ընդունում էր առցանց ու երազում, որ մի օր Ստեփանակերտում իր սեփական արտադրամասը կունենա։ Ծննդավայրի կորստից հետո երազանքը պահպանվել է։ Արտադրամասը բացվեց Երևանում փետրվարի 18-ին, Արցախի հայաթափումից մոտ 5 ամիս անց։ Առաջարկ ստացա, ինձ օգնեցին, ֆինանսավորեցին, որ բացենք արդեն ստեղ ավելի մեծ մասշտաբով գործող սիրունկար ընկերությունը եւ սկսեցինք աշխատել։ Ֆինանսավորել է Եվրասիա բարեգործական հասարակական կազմակերպությունը, հավաքեցի մեր փոքրիկ թիմը ու այս տարվա սկզբից սկսեցինք աշխատել։ Կարինան, Անահիտը ու Արինան թիմեն կազմել ու միասին սիրուն կար ապրանքանիշն են զարգացնում։ Ոլորտում 15 տարվա աշխատանքային փորձ ունի Անահիտը, որպես մոդելավորող դասավանդում էր Գյուրջան կիրառական արվեստի դպրոցում։ Ստեփանակերտում նաև իր սեփական նորաձևության սրահը ուներ, այնտեղ էլ ծանոթացել էր Կարինայի հետ։ 20 թվից հետո Կարինկան իմ մոտ 2 ամսով եկավ դասընթացների, Արցախում ծանոթացա Կարինկայի հետ ու մի օր զանգեց, ասեց առաջարկություն կա, կցանկանաս, ես էլ եթե ինձ հետաքրքրի, այո, հետո պայմանավորվեցինք, հանդիպեցինք, խոսեցինք, հասկացա, որ դա այն է, ինչ որ ես կուզեմ։ Երբ որ առաջարկը ստացա, միանգամից իրեն հիշեցի որպես լավ մասնագետ, դիմեցի ու սիրով ընդունեց Անահիտ առաջարկս, նաև իր հետ բերեց Արինային, ելի իր գործում հրաշալի մասնագետ։ Կարինան չէր էլ պատկերացնում, որ գաղափարը մի օր լուրջ աշխատանքի է վերածվելու։ Տարբերանշանը, որով այսօր փորձում են շուկայում հաստատվել, ստեղծվել է Ստեփանակերտում, փոքրիկ առցանց գործը սկսելիս։ Հենց որ գաղափարը եկավ, առաջինը սկսեցի աշխատել հենց լոգոյի վրա ու նախընտրեցի ընտրել հայկական անպայման բառ, որը եւ կխոսի իմ կատարած աշխատանքի մասին, եւ միևնույն ժամանակ ուզում էի այնպեսի բառ լինի, որ ընթերցանելի ու արտասանելի լինի օտար լեզուների համար, ու
մի քիչ մտածելուց հետո ընտրեցի Սիրունը։ Հետո եկանք այստեղ, Սիրունին ավելացավ նաև կարը, ինչինչ թվում է ավելի շատ է խոսում մեր գործունեության, բուն գործունեության մասին։ Սիրուն կարի մանկական ու կանացի հագուստները տարբերվում են ինքնատիպ ու նուրբ երանգներով։ Այս սրահում նաև սպիտակեղեն ու սփռոցներ կարելի է գտնել կամ պատվիրել։ Կարելի է այստեղ գալ նաև պարզապես երազած հագուստի մասին գաղափարով։ Մասնագետները կօգնեն այդ երազանքին ձև ու գույն տալ։ Պատվիրատուներ ունենք և Երևանից, և Արցախից։ Այս պահին քանի հոգի եկել են, բոլորն էլ գոհ են մնացել։ Հուսով ենք դենց էլ կշարունակեն։ Հիմա հագուստ շատ-շատ կա շուկայում, ամեն դեպքում ինձ թվում է պետք է առաջարկել որակյալ հագուստ, այսինքն նայում ես հագուստը սիրունայինքը, բայց հագնում ես լրիվ ուրիշ պատկերը, այսինքն ուղակի կարվածը։ Մեր դեպքում ինձ թվում է մեր հաջողության գրավականը հենց որակն է, ոճն է, այսինքն պատվիրատուն չի հիասթափվում, մեկ պատվիր տալուց հետո նորից վերադառնում է։ Արտադրանքի ծավալները հետագայում ընդլայնելու ցանկություն կա, ուզում են ավելացնել նաև աշխատակիցների թիվը։ Հարգելի հեռուստադիտողներ, այսքանը մեր այսօրվա հանդիպման համար։ Կհանդիպենք մեկ շաբաթից։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հաջողություն։